Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Տիկին Մկրտչյան գործի վերաբերյալ ինչու այսպես ստացվեց, որ մի կողմն է միայն մեղավոր եւ մյուս կողմի հանդեպ չկա որևէ այսպես նույնիսկ բողոք եւ հաղորդում։ Դե բանդիտիզմը որտեվ այդ տեսքը ունի, եթե դու բանդայից անգամ փորձում ես ինքնապաշտպանվել, դա օրենքի եւ իրավականության շրջանակներում իրականացվող գործողություն չէ։ Հիմա Նիկոլի բանդայի ներկայացուցիչը մատնագրեր գրող, սուտ ցուցմունքներ տվող Ալեն Սիմոնյանը իհարկե պիտի հասներ նրան, որպեսզի տղաների նկատմամբ իրականացվեր բռնաճնշում։ Մենք եկեք սրանից չխուսափենք եւ շատ հստակ ասենք, որ Նարեկ Սամսոնյանը եւ Վազգեն Սաղաթելյանը այսօր Նիկոլի ռեժիմի, Նիկոլի բանդայի պատանդներն են, որովհետև հանդիսանում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Իրենք ոչինչ չեն արել, ոչ մի քրեաիրավական արարք, ոչ մի կասկած քրեաիրավական արարք կատարելու անգամ գոյություն չունի։ Իրենք պատժվում են իրենց քաղաքացիական դիրքորոշումը հայտնելու համար, ընդ որում իրենց պատիժը նախատեսված է եղել իրականացնել Նիկոլի հեղինակազրկված իրավապահների, հեղինակազրկված ԱԱԾ-ի շրջանակներում, որ մասկեքով այդ իրենց մասկի շոուների Նիկոլի եւ Ալենի հանձնարարականների տրամաբանության մեջ ներխուժել են տուն, մարդկանց տուն, ովքեր չեն մեղադրվում որևէ քրեաիրավական արարքի մեջ, ավելին իրենց անչափահաս Նարեկ Սամսոնյանի անչափահաս երեխաներին հոգեբանական բռնության ենթարկելով, այնպես են արել, որպեսզի հələ դեռ հետո կերևա թե ինչ հոգեբանական խնդիրների առաջ են կանգնելու, բայց Նիկոլ Փաշինյանը հենց այդ տեսարաններն է պատվիրել, տեսարաններ է պատվիրել ոչ միայն նվաստացնելու, քաղաքական հետապնդումների ենթարկելու քաղաքացիներ Նարեկ Սամսոնյանին եւ Վազգեն Սաղաթելյանին, այլ նաեւ բռնաճնշումների եւ հոգեբանական բռնության ենթարկել իրենց ընտանիքներին, երեխաներին, կանանց, տարեցներին, այդ տանը բնակվող, այսինքն անել ամեն ինչ, որպեսզի Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի, տեսնելով Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի հետ տեղի ունեցող ապօրինությունները, ուղղակի վախենան, ասեն դե մենք ինչ գործ ունենք, այս մարդիկ էլ ինչ են արել, ուղղակի իրենց քաղաքացիական դիրքորոշումն են հայտնել, ոչ քաղաքական պրոցեսների են անգամ մասնակցում, ոչ ինչ որ փողոցային շարժումների են այս պայդրությամբ մասնակից եղել, ուղղակի քաղաքացիական դիրքորոշումը, կեցվածքը, Նիկոլի իշխանությունը հեռացնելուն ուղղված ցանկացած խոսք հանդիպում է այսպիսի հակազդեցության, ապօրինությունների ու այսպիսի բռնաճնշումների։ Ամեն դեպքում Փաշինյանը հենց նախորդին էլ պնդում էր, որ ամեն ինչ օրինականության շրջանակներում է տեղի ունենում եւ սա այն ապագան է, որի մասին իրենք նախկինում խոսում էին։ Դե Նիկոլ 2019-ին էլ պնդում էր, որ այս պետության ամենամեծ խնդրեմը արագաչափերն են, կարմիր գծերը, ախրանիկները, մեքենաների համարները եւ թանկարժեք մեքենաներ։ Հիմա ինչ ա եղել։ Ինքը ունի ախրանիկներ, ինքը ունի թանկ մեքենաներ, այդ արագաչափերի փողերը իրա ծախսի համար է իրականացում եւ ամեն ինչ շատ նորմալ է։ Ինչ վերաբերվում է իր երազածին, հա, իր երազածին հասել է։ Պետ բյուջեն իր գրպանի փողն է, ոնց որ ասում էր, իրավապահ համակարգը Նիկոլի ստրուկներն են դարձել իր SMS-ները կարդալով եւ այդ SMS-ների համար քրեաիրավական հոդվածներ կարելով են զբաղված Հայաստանի քաղաքացիների նկատմամբ, ովքեր ոչինչ չեն արել, ուղղակի հանդիսանում են Հայաստանի քաղաքացի, բա իր համար ապագան եկել է, իր պատկերացրած ապագան այսպիսին է եղել, անիրավություն երկրում, հակասահմանադրական իրավիճակ եւ իր բանդան, որը զինված է եւ հնարավորություն ունի իրականացնելու ցանկացած անհետևանք մնացող գործողություն։ Մկրտչյան այսօրվա դատական իսկ մասնակիցները ինչպիսին են եւ այնուամենայնիվ որքանով է արտարացված հայոյանքը եթերից։ Ուրեմն երբ որ մենք խոսում ենք հայոյանքի մասին, մենք դի հիշենք թե ով է այդ հայոյանքը բերել Հայաստանի Հանրապետության հասարակաքաղաքական դաշտ։ Նիկոլ ազգային ժողովում, որ հայհոյում է անդիմադիր падգամավորներին, կին падգամավորներին, մենք դա մոռացել ենք։ Մենք մոռացել ենք իրան ոնց է պահում այդ ազգային ժողովի նախագահի աթոռին վերընկած Ալենը։ Քաղաքացու վրա թքում է, գերիները իր համար մեռած են, կին падգամավորներին անպատվում եւ հայհոյում է, Հայաստանի քաղաքացիներին հայհոյում է, լրագրողներին հանձնարարում էր, որ ազգային ժողովից կին լրագրողներին բռնության ենթարկեն իր ախրանիկները եւ դուրս են շպրտում ազգային ժողովի շենքից, բայց ամեն ինչը մենք չենք հիշում։ Մի պարզ բան կա այստեղ, հայհոյանքից խոսելուց առաջ պետք է հասկանալ, որ Նիկոլենք դրել են հետեւյալ բանաձևը։ Իրենք հայհոյում են Հայաստանի քաղաքացիներին, իրենք ծեծում են Հայաստանի քաղաքացիներին, իրենք սպառնում են Հայաստանի քաղաքացիներին, իրենք սպանում են Հայաստանի քաղաքացիներին եւ ավելին։ Իրենք
բացառել են Հայաստանի քաղաքացիների համար ինքնապաշտպանվելու սահմանադրական հնարավորություն։ Ենք ասում դուք չեք կարա ինքնապաշտպանեք, որտեղ ինքնապաշտպանությունը արդեն քրեորեն պատժելի է, եթե դա իրականացվում է իհարկե Նիկոլի հակաիրավական գործողությունների նկատմամբ։ Իսկ Նիկոլի ցանկացած հակաիրավական եւ իր բանդային ներկայացուցիչների ցանկացած հակաիրավական գործողություն միայն խրախուսվում է իրանց ստեղծած պետաիշխանական համակարգի շրջանակներում։ Դատական նիստից սպասելիքներ, տարբեր սպասելիքների մասին կարող ենք խոսել, բայց ոչ արդարության եւ արդարադատության, այն դատավորները, որոնք Նիկոլի ասածին եւ Նիկոլի ասածով վնգստում են տարբեր պատերի տակ, իհարկե արդարության եւ արդարադատության հետ կապ ունենալ չեն կարող։ Այն բռնաճնշումները, որոնք կան Նարեկ Սամսոնյանի, Վազգեն Սաղաթելյանի եւ Հայաստանում այսօր տասնյակ քաղաքական բանտարկյալների նկատմամբ, որ ամեն օր փորձենք դատական նիստերի գնալ, Հայաստանում ամիսը չի հերիքի, որ քաղաքական բանտարկյալներին գոնե մեկ անգամ իրենց դատական նիստերին կարողանանք հաճախել։ Այսպիսին է իրավիճակը եւ ակնհայտ է այդ բռնաճնշումները Նարեկ Սամսոնյանի, Վազգեն Սաղաթելյանի մեզնից յուրաքանչյուրի նկատմամբ չի ավարտվելու, որտեղ դրա գլխին նստածը հիմա կառավարության շենքում է։ Այսօր զբաղված է Նիկոլ Փաշինյանի օրակարգերին արձագանքելով, ակամա գուցե նաև սպասարկելով։ Մենք այլ ընտրանք չունենք, կոնկրետ օրինակ խորհրդարանական ընդդիմությունը, չգիտեմ, կամ գուցե մասնավորապես ձեր խմբակցությունը, այլ օրակարգեր առաջ քաշելու եւ առաջնային դարձնելու, որպեսզի Նիկոլ Փաշինյանի այսպես շոուները ասեմ, առաջնային չդառնա եւ մարդիկ վախի խաղալիքներով չզբաղվեն։ Ես չեմ կեղծելու ձեր հարցի պատասխանը եւ չեմ խոսելու ընդդիմության մասին, որի ոչ անունը գիտեմ, ոչ էլ իրանց վերացարկված ֆանտոմի հետ չեմ կռիվ տալու կամ իրենց քննարկում իրականացնելու։ Ես կարող եմ խոսել իմ եւ Հանրապետական կուսակցության մասին։ 2018 թվականից Հանրապետական կուսակցությունը չի գնացել Նիկոլի օրակարգով, որտեղ երբ որ բոլոր ընդդիմադիր եւ քաղաքական ուժեր, քաղաքական միավորներ, քաղաքական դեմքեր իրենց տենց ուժեղ հռչակած մարդիկ ասում են մենք Նիկոլին ընդդիմություն չենք, մենք Նիկոլին օգնում ենք, որ այս պետությունում չգիտես ինչ անի 2010 թվական Հանրապետական այդ ժամանակվանից էր կանգնում, ասում որ սա գունավոր հեղափոխություն է, հեղաշրջում եւ ուներ իր օրակարգը։ Դա շարունակվել է մինչեւ հիմա, իսկ ես պայդրությամբ ձեր հարցի պատասխանը կոնկրետացնելով Հանրապետական կուսակցությունը հանդիսանալով նաեւ խորհրդարանական ընդդիմություն զբաղված է մի բանով, այնպես անելով որ անվստահության գործընթացը հաջողի եւ մի օր շուտ Նարեկ Սամսոնյանը, Վազգեն Սաղաթելյանը, Դավիթ Համբարձումյանը, մեր սրբազանները, բարերարը, տասնյակ քաղաքացիներ ու Մանուն Ազգանունը ամոթ է, բայց ես հիմա չեմ կարող ձեզ ասել, որտեղ իրենք տասնյակներով են մարդիկ, ովքեր կոմենտի, ստատուսի, իրենց քաղաքացիական դիրքորոշման համար հայտնվել են բանտերում ու մենք նույնիսկ իրենց չգիտենք էլ։ Մենք փորձում ենք այնպես անել, որ օր առաջ այդ մարդիկ ազատվեն, իսկ իրենց ազատումը, մեր երկրի ազատագրումը կապված ամենակ Նիկոլի վռնդելով։ Ինքը հրաժարական չի տալու։ Մենք փորձում ենք իմպիչմենտի գործընթացով իրեն ստիպել, որ ինքը գնա։